Սիրելիներ, հիմա էլ կցանկանամ, որպեսզի կիսվեմ ձեզ հետ, թե ինչքան կարևոր է խնձորի հյութը հաճախ օգտագործել։ ԱՄՆ գյուղ դեպարտամենտի մասնագետներն ուսումնասիրել են աշխարհի 12 շրջաններում աճող խնձորից պատրաստված 175 հյութի օրինակներ։ Մասնագետները եկել են այն իզրակացության, որ ցանկացած տեսակի խնձորի հյութ առողջության համար իսկական պահոց է։ Հյութում առկա կենսաբանական միացությունները օգնում են օրգանիզմին աշխատել պատշաճ և ներդաշնակ։ Եվ 5 օգտակար հատկություններ ուզում եմ թվարկել, որոնք մենք հավանաբար չգիտեինք։ Առաջին, կանխում է հաստաղիկի հիվանդության առաջացումը։ Երկրորդ, փրկում է քաղցկեղից։ Երրորդ, օրգանիզմից դուրս է բերում ծանր մետաղները։ Չորրորդ, նվազեցնում է սրտանոթային հիվանդությունների հավանականությունը։ 5-րդ, օգնում է գլխուղեղի հիվանդությունների առաջացումը։ Այսքան ինձ թվում է, որ բավարար պատճառներ են, որպեսզի ամեն օր խնձոր օգտագործենք, որովհետև նրանցում պարունակվող հանքանյութերը, որոնց թվում են կալիումն ու մագնեզիումը, մասնակցում են սրտանոթային համակարգի աշխատանքին, կարգավորում են օրգանիզմում հեղուկի մակարդակն ու նպաստում ուղեղի աշխատանքին։ Հետազոտողները կարծում են, որ խնձորի բաղադրության մեջ ամենաօգտակար միացությունները հանդիսանում են պոլիֆենոլները։ Դրանք նյութեր են, որոնք կարգավորում են մարդու գրեթե բոլոր օրգանական համակարգերը։ Նրանք պաշտպանում են օրգանիզմը արտաքին վնասակար ազդեցությունից, դիմակայում են ծերացմանը, օգնում են պայքարել ալերգիայի դեմ, իջեցնում են ճնշումը և կարգավորում են մարսողությունը։ Եվս մի քանի պատճառներ եւս խնձոր ուտելու։ Մշակումից հետո հյութի մեջ պահպանվում են գրեթե բոլոր կենսակտիվ նյութերը, այդ թվում նաև պոլիֆենոլները։ Այսքանը, սիրելիներ, իսկ հիմա ես ուզում եմ, որպեսզի ձեզ հետ ծանոթացնեմ հյութ պատրաստելու մեկ հիանալի պարզ տարբերակի հետ։ Հիմա կցանկանամ, որպեսզի խնձորի հյութ, ինչպես ասացի, պատրաստման տարբերակի հետ ծանոթացնեմ։ Նախ, ինչպես գիտենք, խնձորի կեղևը ավելի շատ վիտամիններ է պարունակում, քան խնձորը։ Ես բազում անգամ տեսանյութեր եմ տեղադրել, եւ դուք գիտեք։ Եվ քանի որ մենք մի քիչ դժվարությամբ ենք ծամում խնձորը եւ շատ հաճախ ազատվում ենք դրանից, դրա համար շատ հեշտ տարբերակ է, որպեսզի մաքրենք խնձորը եւ պարտադիր անցկացնենք բլենդերով մինչ ուտելը, որովհետեւ ես արդեն շատ պարզ ձևով կարտացի, որ ընդհանրապես ոչ մի հատկություն չի ցնում խնձորը, եթե ենթարկվում է այսպիսի մշակման։ Ուրեմն, խնձորը մանր կդրադում ենք, ես այս գաղտնիքով եւս ուզում եմ կիսվել ձեզ հետ, թե ինչպես անցկացնենք բլենդերով, որպեսզի մեր բլենդերն էլ չվնասվի եւ շատ արագ մեր խնձորը հյութի վերածվի։ Տեսեք, խնձորը ես կդրադում եմ, նախ որպեսզի կարողանանք շատ հեշտորեն ուտել, ինչպես նաև կարողանանք շատ հեշտ հյութ ստանալ։ Ես ասեմ, այս բլենդերը շատ լավն է, ընդհանրապես բոլորդ ունեցեք ձեր տանը։ Մի ափսոսացեք գումարին, որովհետև երբ որ գնեք, օրինակ ես միշտ երկրորդ տագան եմ համարել բլենդեր գնելը, ինչ գնելս, բայց այսօր այնքան համարյա ես, եթե չափազանցնեմ, համարյա ամեն օր կամ օրը մեջ ես օգտագործում եմ, օր կամ մի քանի անգամ օգտագործում եմ բլենդերը։ Ուրեմն տեսեք, ես խնձորը կիսեցի, երբեք բլենդերը, եթե օգտագործում եք, հենց թեկուս խնձորը ինքը փափուկ է, առանց ջրի չօգտագործեք, որովհետև երբ որ ինքը սկսում ենք այդ չորը մշակման ենթարկել, գլցվում է այս ներկևի հատվածում եւ բլենդերի աշխատանքը դժվարանում է, դա պատճառ կարող է հանդիսանալ, որպեսզի մեր բլենդերի մատուրը այժմ եւ շատ դժվարությամբ ինքը կհարի, հատկապես եթե օգտագործում եք գազարը հարելու դեպքում։ Ես հիմա այս տարբերակները պարտադիր ուզում եմ ձեզ հետ կիսվել, որովհետև ես այսօր եմ փորձել ու պարտադիր որոշեցի, որ կիսվեմ ձեզ հետ։ Ուրեմն հիմա սրա վրա կավելացնեմ ես ջուր։ Հիմա կմտածեք, թե խնձոր իր համը կորցնի, ոչինչ, թող մի փոքր կորցնի, ամեն դեպքում պատկերացրեք, որ խնձորը կերեք, վրայից է ջուր եք խմել։ Իսկ ընտանուր առմամբ ջուրը չափազանց առողջարար է, օգտակար է, այնպես որ խնձորները հեշտ մարսվող ջուրն է, կարող եք համատեղեք միասին։ Իսկ եթե ուզում եք մի փոքր քաղցրահամ լինի, կարող եք մի փոքր էլ վրան պեսոք ավելացնել։ Հիմա տեսեք, ես ջուր այնքան կլցնեմ, մինչև ծածկի ինքը։ Ինչին կօգնի ջուրը, ես ձեզ ասեմ։ Ջուրը կօգնի, ահա,
ջուրը կօգնի, որպեսզի այս երկաթը կտրող գործիքը կամ շատ լավ կարողանա պտտվի։ Ինքը երբ որ կտրում է խնձորը, ջուրը մաքրում արագ դուրս է բերում։ Իսկ երբ որ հիմա լավ է սպասադրեմ ավելի բարձր հաջողություն։ Հիմա տեսեք, ինքը ջրի մեջ է մտել, ջուրը ամբողջությամբ պտտվում է, տեսնում եք։ Ջուրը ամբողջությամբ պտտվում է եւ հնարավորություն է տալիս, որպեսզի գործիքը արագ պտտվի։ Եվ հիմա տեսեք, շատ կար ժամանակա հաշվում ինքը կհարի ամբողջ խնձորը։ Արդեն մեջ բուրեմ պատրաստ է, մի ադել կհարենք եմ։ Տեսեք, ինքան արագ ստացվեց, իսկ եթե մենք մենակ խնձորը հարենք, հեշտ չէ լինի։ Հիմա ես նորից եմ ասում, եթե ուզում եք մի փոքր քաղցր լինի, կարող եք մի 3-4 ճաշիկ գտալ կամ թեյ գտալ, պեսոկ ավելացնեք, կախված ձեր նախասիրությունից, բայց ասեմ, որ ավելի օգտակար կլինի, եթե չավելացնեք, իսկ եթե կավելացնեք, արդեն ձեր որոշումն է։ Ուրեմն տեսեք, ես այստեղ խնձորը արդեն բուրե պատրաստեցի, մի փոքր երկար մնաց, գույնը փոխել է, ոչինչ։ Ուրեմն հիմա տեսեք, խնձորը եւ գազարը, եթե մենք իրար հետ աղանք, տեսեք, խնձորը մի փոքր չոր է, չէ՞, գազարը տարապես կարող է վախենալ, բլենդերով չհարեք։ Բայց նայեք ինչ կկատարվի, եթե խնձորն ու գազարը միասին աղա, կամ եթե մենակ խնձորը աղա, եսա կարող էի պարզապես բանավոր պատկերել, ասեի ցես, բայց քանի որ ավելի պատկերավոր է, երբ որ տեսնեք իրականում, ես այսօր պարզապես զարմացած մնացի, թե ինչպիսի մեծ արագությամբ հարիճը հարեց գազարը, երբ որ վրան ջուր էի լծել։ Իսկ մնացած դեպքում գազարը հատկապես շատ դժվարությամբ կհարվի եւ կարող է բլենդերի մատորն էլ վառել։ Հիմա նայեք, նորից սրա վրա ջուր կլցնեմ, որպեսզի նորից իր այս դանակը շարժվելու արագ հնարավորություն ունենա եւ միշտ մաքուր մնա, որպեսզի արագ հարի։ Դեք լցնում եմ վրան ջուր։ Հիմա այստեղ կլցնեմ 3 թեյ գդալ պեսոկ, որպեսզի ինքը քաղցրախամ լինի ավելի։ Վրան կլցնեմ ջուր այնպես, որ բարձրանա մինչեւ վեր եւ բլենդերը շարժվելու հնարավորություն ունենա։ Ահա, մի փոքր էլ կավելացնենք։ Ահա, հիմա տեսեք, ահա, հիմա ջուրը ինքը ծածկեց, այնքան մեծ արագությամբ մենք ստանանք ընդիշ հյութ, պեսոկներ ենք լծես, այլ պատրաստում ենք պեսոկով։ Տեսեք, պատրաստվեց եւ բլենդերին էլ ոչինչ չպատահեց։ Գազարը հիանալի ձևով ինքը լուծեց, պատրաստի հյութ ստացանք եւ խնձորով եւ գազարով։ Ես գազարով հյութի մասին արդեն տեղադրել եի, պարզապես ովքեր որ չին տեսել այդ տեսանյութը, ես նրանց համար նմանապես եկա սարեցի, որպիսի տեսնեն, որպիսի բլենդերը շատ-շատ կարևոր գործիք է եւ սխալ չօգտագործենք, որպիսի վնասվի այն։ Այնպես որ սիրելիներ, այսքանը ինչ կցանկանայի ձեզ հետ կիսվեի, հատկապես շատ ուշադրություն դարձրեք, որպիսի եւ միշտ հաջող օգտագործեք խնձոր, գազար եւ ցանկացած բանջարեղեն եւ միշկ։ Միշտ գիտեցեք, որ ամենամեծ առողջությունը
Դա բնական կիրագրատեսակներն է, որոնք ստեղծված են Աստծո կողմից։ Թող Աստված օգնի ձեզ բոլորի, մնացեք մեզ հետ և եղեք առողջ, հետևելով միշտ մեր ալիքին, որովհետև մենք մեր ալիքում հաջող կտեղադրենք նմանատիպ օգտակար տեսանյութեր։